Եթե կարելի է Հասմիկ Ենգոյան, Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դոցենտ, իրավաբանական գիտությունների թեկնածու, գնումների աջակցման կենտրոն ՍՊ-ի հիմնադիր, փաստաբան։ Հարգելի պատգամավորներ, նշեմ, որ նաև դոկտորական ատենախոսություն եմ գրում գնումների բողոքարկման համակարգի վերաբերյալ եւ ունեմ բազմաթիվ գիտական աշխատություններ այս ոլորտում, ինչպես նաև որպես գնումների աջակցման կենտրոն ՍՊ-ի հիմնադիր, որը մասնագիտացված իրավաբանական ծառայություններ է մատուցում բացառապես գնումների ոլորտում, ամենօրյա ռեժիմով առնչվում եմ բազմաթիվ տնտեսվարողների հետ եւ քաջատեղյակ եմ ակունքներից գնումների ոլորտում բոլոր ժամանակներում առկա խնդիրների հետ։ Կոչ եմ անում պատգամավորներին, իհարկե հիմնավորումը կներկայացնեմ, դեմ քվեարկել այս խմբագրությամբ այս տեսքով ներկայացված օրենքի նախագծերի փաթեթին, այն պարզ պատճառով, որ առաջարկված նոր բողոքարկման համակարգը իմ կարծիքով եւ արտահայտում եմ նաեւ ներկայացված բազմաթիվ տնտեսվարողների մտահոգությունները, տապալելու է գնումների համակարգը, բերելու է բավականին լուրջ կոռուպցիոն ռիսկերի ավելացմանը եւ խախտելու է գնումների բողոքարկման թափանցիկության, հրապարակայնության, ինչպես նաեւ հանրային վերահսկողության հնարավորությունները հիմա ավելի հակիրճ, ճիշտ ասած, կարծիքել եմ ներկայացրել, ցանկության դեպքում կարող եմ նաեւ գրավոր դա ներկայացնել ցանկացող պատգամավորներին։ Մի քանի հանգամանքի վրա եմ խնդրում ձեր ուշադրությունը սևեռել։ Առաջինը արտադատական համակարգի վերացման հիմնավորման տեսանկյունից, հարգելի պատգամավորներ, միանշանակ բողոքարկման արտադատական համակարգը ամբողջովին վերացնելը նվազեցնելու է այս ոլորտի արդյունավետությունը, վտանգավոր է։ Սրա հետ կապված, ես փորձում եմ ուղղակի ժամանակի մեջ տեղավորվել, դրա համար արագ եմ խոսում, սրա հետ կապված կուզենայի ուշադրություն դարձնել, որ իդրաֆտ համակարգում հրապարակված այս նախագիծը ստացել է 94 դեմ եւ ընդամենը 6 կողմ ձայն, հրապարակված են բազմաթիվ կարծիքներ այս նախագծի դեմ։ Ուզում եմ նշել հատուկ, որ կա Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի կողմից նույնպես ներկայացված կարծիք, որը իդրաֆտ համակարգում հրապարակված է, որտեղ հստակ գրված է, որ գնումների արտադատական համակարգի վերացումը անընդունելի է եւ վտանգավոր։ Նշեմ, որ պարոն Շահնազարյանի կողմից նաև մշակված 16 թվականի օրինակ օրենքի նախագծի հետ կապված Transparency International կենտրոնը բավականին դրական կարծիքեր ներկայացրել, այսինքն այն օրենքը, որը հիմա գործում է, այն խմբագրությամբ։ Խնդրում եմ նկատի ունենալ, որ բարձրագույն դատական խորհրդի կողմից ներկայացված առարկություններում ձեռքիս տակ կա, եթե անհրաժեշտություն լինի, կարող եմ նաև հիմնավորել փաստով, նույնպես արտահայտվել է այն միտքը, որ անընդունելի է բողոքարկման արտադատական համակարգից ընդհանրապես հրաժարվել է եւ դա անհրաժեշտ է զուգորդել, այսինքն դատական համակարգը եւ արտադատական համակարգը, ինչպես նաև հարգելի պատգամավորներ, խնդրում եմ նկատի ունենալ, որ հենց ազգային ժողովի աշխատակազմի փորձագիտական եւ վերլուծական վարչությունը իր տրված բավականին ծավալուն փորձագիտական եզրակացությամբ հրապարակված էր նաև կայքում ծանոթացել եմ, շատ խիստ է արձագանքել արտադատական համակարգի վերացմանը եւ դրել ընդհանրապես այս օրինագծի փաթեթի սահմանադրականության հարցը, այսինքն իրավունքների պաշտպանության հնարավորությունը ռեալ սահմանափակվում է, հիմա ավելի կոնկրետ սա վերացական մասն էր։ Առաջինը թափանցիկության տեսանկյունից, բողոքարկման թափանցիկության տեսանկյունից ներկայացված նախագծով մենք ունենալու ենք լուրջ խնդիրներ։ Հիմնավորեմ ասածս։ Ներկայիս բողոքարկման համակարգը ոնց է տեղի ունենում։ Արտադատական համակարգը, որը առկա է իմիջիայլոց օրենքի համաձայն, ինքը համարվում է անկախ մարմին, չեմ հասկանում ինչեւ ֆինանսների նախարարությունը փորձում ներկայացնել այն որպես իր կառույցում աշխատող մարմին։ Ես իհարկե տեղյակ եմ կանոնադրությամբ, որ նախատեսել եք որպես ձեր կառուցվածքային ստորաբաժանում, այնուամենայնիվ գնումների մասին օրենքը հստակ ամրագրում է, որ սա անկախ պետական մարմին է։ Թափանցիկության տեսանկյունից, հարգելի պատգամավորներ, արտադատական համակարգը ներկայացվում է հիմա հետևյալ կերպով է գործում։ Բոլոր բողոքները, բողոքին կցված փաստաթղթերը
կախվում են սկանավորված տարբերակով գնումներ EM համակարգում, այսինքն ամբողջ հանրությունը կարող է քաջատեղյակ լինել, ինչ բողոքարկում, որ պատվիրատու եւ որ գործողությունների համար է տեղի ունենում։ Բոլոր բողոքարկման նիստերը արտադատական on-line ռեժիմով հեռարձակվում է գնումներ e-gov.am կայքի միջոցով։ Իմիջիայլոց ասեմ, որ այս նորամուծությունները հենց ֆինանսների նախարարությունն է ժամանակին արել գնումների արտադատական բողոքարկումը առավելագույնս թափանցիկ դարձնելու համար։ Դատարաններին, բացառապես դատարաններին ներկայումս ունենք եւ արտադատական եւ դատական համակարգ։ Բացառապես դատարաններին վերապահելը զրկում է հանրությանը on-line ռեժիմով կամ վերահսկողության ռեժիմով նայել, հսկել, վերահսկել գնումների բողոքարկման process-ը, քանի որ հայտնի է, որ ոչ մի դատական նիստ չի հեռարձակվում կամ առավել եւս հայցերը դատարան ներկայացված որևէ տեղ չեն հրապարակվում։ Սա հրապարակայնության տեսանկյունից, այսինքն ժամանակին հենց նույն Սիգմայի հետ աշխատանքի արդյունքում այս բոլոր նորամուծությունները գնումների համակարգում արվեցին, եթե ես չեմ սխալվում 15 թվականից սկսված, ասեմ ավելին 16 թվականի օրենքի նախագծի հետ կապված, որը հիմա շրջանառվում է եւ որը հիմա ուզում են փոխել, իմ ձեռքի տակ հենց հիմա դրանք կան, նույն Սիգմայի դրական կարծիքներն են հենց այս նույն արտադատական համակարգի ներմուծման հետ կապված, այսինքն գովասանքի խոսքեր էր գրվել։ Հաջորդը ֆինանսական բեռի առումով, հարգելի падգամավորներ, պատկերացրեք, ունենք բողոք, արտադատական կարգով ներկայացվող, եւ հիմա ստիպում ենք մասնակիցներին, որ չէ, պիտի պարտադիր գնաք բացառապես միայն դատարան։ Ոնց է հիմա բողոքարկումը իրականացվում։ Վճարում են 30,000 դրամ պետական տուրք, բողոքի օրինակելի ձևը կախված է գնումներ EM համակարգում, ներկայացված բոլոր բողոքները սկանավորված կախված են գնումներ EM համակարգում, մասնակիցը, որը ցանկանում է բողոք ներկայացնել, չունենալով անգամ իրավաբան, չեմ ասում փաստաբան, որտեղ իրավաբանի փաստաբանի վարձնելը հա տարբեր, ծանոթանալով տրաֆարետին, շաբլոնին կարողանում են ներկայացնել բողոքը քննող անձին, այսինքն բողոքարկման առումով մասնակիցը էական ծախսեր կարող է չկերել, բայց շատ կարճ ժամկետում եւ շատ քիչ ֆինանսական ռեսուրս ծախսելով կարող է կանխել պատվիրատուների կողմից կայմայականությունների դրսևորումը 30,000 դրամ պետական տուրք վճարելով, որը բողոքը բավարարվելու դեպքում վերադառնում է պետական բյուջե։ Այսինքն ստեղ ոչ միայն, բայց հիմա պատկերացրեք մենք տալիս ենք այս գործառույթը բացառապես դատարանի։ Ես ձեզ հավատացնում եմ, որ դատարան հայց ներկայացնելու համար պահանջվելու է բավականին պրոֆեսիոնալ փաստաբանի ծառայություններ։ Ես ընդհանուր պետական շահի մասին եմ մտածում, պարոն Թունյան, շնորհակալ եմ, եւ մտածում եմ, որ մեր տնտեսվարողները նորմալ աշխատեն, որտեղ իրենց վճարած հարկերով ի վերջո այս պետությունը գոյատևում է։ Հաջորդը դատարաններ հայց ներկայացնելու դեպքում մենք ունենալու ենք բողոքների քանակի շատ խիստ կրճատում, որովհետև մենք ստիպում ենք տնտեսվարողներին վերցնել փաստաբան, դատարանում փաստաբանով պիտի հանդես գա, որը պիտի ներկայացնի հայցել է հարցը, այդ հայցը վարույթ կընդունվի, ես դրաներ կանդրադառնամ, եւ ապահովել նաեւ դատարանում ներկայացուցչություն, եթե ցանկություն ունենք, որպիսի շահերը ներկայացվի դատարանում փաստաբանի միջոցով, այսինքն բանավոր ընթացակարգով գործը քննվի։ Հիմա անդրադառնամ ձեր թույլտվությամբ պետական տուրքերին։ Ֆինանսների նախարարությունը պարոն Ավանեսյանը ներկայացրեց, որ պետական տուրքի գինը որոշվել է հաշվի առնելով միջազգային փորձը 1%-ը շատ նորմալ գին է, բայց հարգելի ներկաներ, խոսքը գնում է ոչ գույքային պահանջի մասին։ Այսինքն մարդը, որը հայց է ներկայացնում դատարան, օրինակ վիճարկում է իրենից ինչ որ մի փաստաթուղթ պահանջելու որոշումը կամ պայմանագիրը միակողմանի լուծելու որոշումը կամ հայտը մերժելու մասին որոշումը։ Այսինքն ներկայիս ամբողջ քաղաքացիական դատավարության օրենսգիրքը կազմված է այն տրամաբանությամբ, որ ոչ գույքային պահանջի դեպքում հստակ սահմանված է պետական տուրք, ոչ գույքային նկատի ունեմ իրավունքի վերականգնում, իրավունքի ճանաչում, ոչ թե գումարի պահանջ։ 4,000 դրամ։ Այսօր մենք դատարաններ հայց ենք ներկայացնում այս ոլորտում ցանկացած վեճի դեպքում մի պահանջը վճարելով 4,000 դրամ։ Այո, փոփոխություն է եղել պետական տուրքերի մասին օրենքում եւ հոկտեմբերի 29-ից ուժի մեջ է մտնում այլ պետական տուրքեր։ Այդ դեպքում վճարվելու է ոչ գույքային պահանջի դեպքում ընդամենը 20,000 դրամ։
Հիմա հարց. Արդյոք ճիշտ է նման պարագայում, եթե օրինակ մասնակիցը անգամ առաջի տեղ զբաղեցնող չի, տեղի է ունենալու դեռևս գների շուրջ միաժամանակյա բանակցություններ, այսինքն հարց է ինքը այդ բանակցություններում առաջի տեղ կընկնի թե չէ, բայց ի սկզբանե իր հայտը մերժվել է։ Ստիպել ես ընկերությանը վճարել տենդերի, ոչ իր գնային առաջարկի, տենդերի գնի մի տոկոսը, բայց ոչ ավելի քան 10 միլիոն դրամ։ Ես նախնական նիստի ժամանակ էլ վերջերիս օրինակը բերեցի, երբ որ մենք 1.5 միլիարդանոց տենդեր վիճարկեցինք, վճարելով 30,000 դրամ, վերականգնեցինք մեր մասնակցի հայտը, որի արդյունքում մի բողոքով պետությունը շահեց 180 միլիոն դրամ։ Հիմա հարց, եթե այս տենդերով մենք ստիպենք ընկերությանը 10 միլիոն պետական տուրք վճարեր, արդյոք տվյալ տնտեսվարողը կվճարեր այդ պետական տուրքը, եւ երկրորդը, իհարկե հեռու եմ մեղադրելու դատարաններին կոռուպցիայի մեջ, բայց խնդրում եմ մի հատ մարդկային առումով իրավիճակ պատկերացրեք։ Դատանը քննում է գործ, որի պետական տուրքը հավասար է վճարված 10 միլիոն դրամի։ Չգիտեմ, մարդկային առումով մի քիչ դժվար է հավատալ, որ դատարանը կարող է զերծ մնալ այդ հակղությունից։ Սա իհարկե ընդամենը ենթադրություն է։ Կամ օրինակ հաջորդը պայմանով մրցույթ է։ 10 րոպեն սպառվեց, ես պետք է խնդրեմ, եթե 2-3 րոպե տանք ինձ թվում է, մենակ բովանդակությունից էլի խնդրեմ։ Ձեր ցուցակին եթե թույլ տաք 2 բառով անդրադառնայի, թույլ կտաք։ Հարգելի պատգամավորներ, սև ցուցակի հետ կապված իրավիճակը միանգամայն այլն է, քան ներկայացնում է իմ կարծիքով ֆինանսների նախարարությունը։ Սև ցուցակը հիմա սենց է։ Հիմքերը ուղարկում է պատվիրատուն բողոքը քննող անձին, բողոքը քննող անձը վարչարություն իրականացնելով գործը քննելով որոշում է մասնակցի ներառի սև ցուցակ թե չէ։ Պետք է փաստեմ, որ հրապարակված հաշվետվության համաձայն 60% սև ցուցակի հիմքերը մերժվում են։ Միայն 40%-ի դեպքում է ընկերությունը ներառվում սև ցուցակով, որտեղ բացահայտվում են պատվիրատուի կողմից թույլ տրված կոպիտ խախտումներ։ Նախագծով միանգամայն այլ մոտեցում է։ Կոռուպցիոն մեծ ռիսկ պարունակող։ Սև ցուցակը գցում է, որոշում է կայացնում պատվիրատուն եւ որոշումը կայացնելուց մարդու անունը գնումներ եմ կայքում հրապարակելուց հետո 40 օր մի հատ էլ ընկերությանը պատժել գցել սև ցուցակ շատ լուրջ կոռուպցիոն ռիսկ կարող է առաջացնել եւ պատվիրատուների մոտ ամենաթողության մթնոլորտ առաջացնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համաչեք։ Կինեգան, եթե չեմ սխալվում, 2013-ից 2017 թվականներին դուք աշխատել եք գնումների աջակցման կենտրոնում, որից հետո հիմնադրել եք նույնանուն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, գնումների աջակցման կենտրոն ՍՊՀ, որի հիմնադիրն եք հանդիսանում, եւ դուք մատուցում եք որոշակի ծառայություններ, թե բողոքարկման փուլում, թե դատական, թե գնումներին մասնակցելու։ Եթե գաղտնիք չի, օրինակ տնտեսվարողներին ձեր մատուցած ծառայությունների արժեքը ինչից է կախված, օրինակ եթե ինչ-որ մեկը մասնակցել է գնման, գտնում է, որ իր նկատմամբ անարդար են վարվել եւ խնդրում է ձեզ իր գործերը տանել առաջ, ասենք բողոքարկման խորհուրդ դիմել։ Ինչպես է որոշվում, ֆիքսված գին կա, թե կախված է պայմանագրի արժեքից։ Բացարձակ պայմանագրի արժեքից կախված չի, իհարկե դուք մի քիչ բիզնես գաղտնիքի դաշտ եք մտնում, ըստ էության կարող է չպատասխանել, բայց քանի որ հրապարակային տեղեկատվություն է եւ հարկային դուրս գրված հաշիվներից էլ է դա երևում, միանշանակ արտադատական համակարգով գանձված վճարները, որը ֆիքսված են, այո, սև ցուցակի ծառայությունը մի գումար արժի, բողոքարկումը մեկ այլ գումար արժի, հրավերի վիճարկումը մեկ այլ գումար արժի, դրանք մոտավորապես 4-5 անգամ ավելի էժան են, քան դատարանում մեր մատուցած ծառայությունները։ Եվ ասեմ ավելին, որ տնտեսվարողների մեծ մասը փորձում են ձեռնպահ մնալ դատական համակարգից եւ իրենց իրավունքները վերականգնել բացառապես արտադատական համակարգով։ Ամեն դեպքում
պատասխանը չստացա, հա դատական ացանի համեմատ էժանա, բայց օրինակ եթե մեկը ձեզ դիմի, որի գործարքի արժեքը 2 միլիոն դրամ է, եւ մեկ ուրիշը դիմի, որի գործարքը 2 միլիարդ դրամ է, երկուսի դեպքում էլ նույն գումարն է ծառայությունների, նույն վճարն է եւ մոտավորապես չեմ ուզում դուք ձեր կոմերցիոն գաղտնիքը բացահայտեք, բայց օրինակ միջինացված որ վերցնենք պայմանագրերի գնման բաժեքի քանի տոկոսներ, օրինակ պետությունը 1% դել է, դուք ասում եք շատ, օրինակ ձեր ծառայության վճարը քանի տոկոսն է։ Պարոն Թունյան, ես կբարձրաձայնեմ նաև ծառայության գումարը, քանի որ բացարձակապես ծառայության մատուցումը չենք կապում, թե ինչ գնի մրցույթ ենք վիճարկում, օրինակ իմ կողմից նշված 1.5 միլիարդանոց մրցույթը, քանի որ ես գնահատում եմ ոչ թե ինչ եմ ստանալու, այլ ինչ ծավալի աշխատանք եմ կատարելու, հա։ Հիմա իմ համար բացարձակ տարբերություն չկա, ես 2 միլիոնանոց մրցույթ եմ վիճարկում, թե 1.5 միլիարդանոց մրցույթ, որովհետև աշխատանքս նույնն է, կարող է 2 միլիոնանոց մրցույթի վրա ավելի շատ ռեսուրս ծախսեմ։ Այնուամենայնիվ միջինացված 50-ից 60 հազար դրամ է կազմում ծառայությունները, անկախ գնից մրցույթի։